Պարոն Մամիջանյան, ես ուզում եմ սահմանին տիրող իրավիճակից խոսեք, արդեն մեկ ամիսը անցավ, որ սահմանամերձ գյուղի բնակիչները ահազանգում են չդադարող կրակոցների մասին, գրեթե ամենօրյա ռեժիմով, նույն հաճախականությամբ, նույն ձեռագրով բնակիչները ահազանգում են կրակոցների մասին։ Այս ընթացքում 2 թե 3 անգամ Պաշտպանության նախարարությունը խոսել է նաև միայն այդ 2-3 հաղորդագրության մեջ է նշել թիրախավորված քաղաքացիական կառույցները թիրախավորելու Ադրբեջանի գործողությունների մասին։ Բնակիչները, պարոն Մամիջանյան, արդեն խոսում են գյուղում ապրել-չապրելու մասին, ռիսկերի եւ վտանգների մասին։ Ամեն դեպքում իրենք ասում են արդեն այդպիսի խոսակցություններ կան, եթե սա ստաբիլ եւ կայուն շարունակվում է եւ չի երևում վերջը, իրենք արդեն այդ մասին են ահազանգում։ Ես կուզեի ձեր գնահատականը, նախ դուք ինչ եք կարծում, Ադրբեջանը ինչու է շարունակ կայուն պահում այս իրավիճակը, այս լարվածությունը, եւ երկրորդ մասով ինչ ունի այս պահին անելու իշխանությունը, եթե մարդիկ արդեն այնտեղ ահազանգում են, որ գյուղում վտանգավոր է եւ իրենք նույնիսկ ընտանիքներ կան, որ մտածում են գյուղից դուրս գալու մասին։ Այս պայմաններում իշխանության գործողությունները, շնորհակալություն։ Այս պայմաններում իշխանության գործողությունները պիտի լինի հրաժարական։ Եթե ինչ-որ գործիչներ արդեն 5 տարի շարունակ ասում են, որ խաղաղություն են բերում ու արդյունքը սա է, հրաժարականից զատ այլ գործողություն իմ կարծիքով չկա, բայց չի վրա եք զարմանում, էդ է խաղաղությունը Փաշինյանի։ Դա Նիկոլ Փաշինյանի խաղաղությունն է։ Ամեն ինչ տրամաբանական է Փաշինյանի պարագայում, մենք դրա մասին խոսել էինք։ Դժոխային է, որ այդ ամեն ինչը իրականություն դարձավ, բայց մենք իրապես դրա մասին զգուշացնում էինք։ Մեկ երկրորդ հայտարարությունների վերաբերյալ եկեք տենց հպանցիկ չանցնենք, էլի Պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածում էր բացառապես նրանից հետո, երբ դա արդեն սկսում է շրջանառվել մամուլում, սոցիալական ցանցերում եւ այլն։ Ընդ որում իրանց տարածած հայտարարությունն էլ մի հրաշք չէր։ Իրանք Ադրբեջանի փոխարեն կներեք բառիս համար, բայց կրուդիտ էին լինում։ Այսինքն իրանք Ադրբեջանի փոխարեն փորձում էին ի սկզբանե ասել դե բանը կրակահերթերը թիրախային չեն, օդ են կրակում, մեր վրա չեն կրակում, բուր են կրակում։ Այսինքն յուրաքանչյուր անգամ, հետո երբ սկսեցին արդեն թիրախային կրակել, էլի հասարակության եւ լրատվամիջոցների ճնշման ներքո իրանք ստիպված եղան հայտարարել, որ մի քանի դրվագներով առնվազն կրակը եղել է թիրախային։ Սա է այն իրականություն։ Դրան ես 2 նկատառում ունեմ։ 1. Մեր բոլոր քաղաքացիների համար, որոնք այս 4 կամ 5 տարիների ընթացքում խաբվել են Փաշինյանի խաղաղություն են բերում սուտ թեզին։ Մենք արդեն փորձեցինք գնալ Փաշինյանի ճանապարհով։ Մենք զգուշացնում էինք, խնդրում էինք այդպես չանել, բայց իրեն հաջողվեց մեր քաղաքացիների ինչ-որ հատվածի խաբել։ Մենք գնացել ենք այդ ճանապարհով, այսինքն ամեն ինչ զիջելու, բռնաբարվելիս թուլանալու եւ չդիմադրելու ճանապարհով։ Արդյունքը էս է, որ մարդիկ մտածում են իրենց տները թողեն գնան։ Իսկ գուցե արժի գոնե հիմա փորձել այլ ճանապարհ, ներգրավել միջազգային միջնորդ, ներգրավել բանակցային գործընթացի երաշխավոր, վերափոխել բանակցությունների տրամաբանությունը ու այսպես շարունակ ուշադրություն թող դարձնեն։ Ես պատերազմ մի հետ կապ ունեցող որևէ բառ չասեցի, իմ բոլոր բառերում բանակցություն բառը առկա էր։ Այնպես որ հեքիաթները թող գնան իրենց վարչության նիստերին պատմեն, որ մենք խաղաղությանը դեմ ենք։ Սա առաջին կետը։ Եվ երկրորդ, էլի զուգահեռի տրամաբանության մեջ Փաշինյանը վերջերս իր ելույթներից մեկում ասում էր, որ եթե կրկնում էր այն միտքը, որ եթե անվտանգության երաշխավորը բանակն է, ապա այդ անվտանգությունը ձախողված է։ Շատ պարզ համեմատական առաջ քաշվում։ Ուրեմն եթե Նիկոլ Փաշինյանի անվտանգության երաշխավորը այդ մի 20-30 մեքենաներից բաղկացած շարասյուններն են, երբ որ ինքը մտնում է որևէ տեղ այդ տարածքը դադարում է կյանքը մոլեկուլյար մակարդակում այդ տարածքում, իսկ գուցե այդ պարագայում ինքն էլ է ձախողված։ Ինչին է պետք իրան այդ անվտանգությունը։
Եթե իր տրամաբանությամբ երկրին բանակի կողմից երաշխավորված անվտանգությունը դա ձախողում է, իսկ կարող է վարչապետի աթոռին նստածի համարել է ձախողում, եթե իր անվտանգությունը պահպանելու համար օգտագործվում է տենց բոլոր հնարավոր եւ անհնար միջոցները, մեքենաներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Կարծում եմ սա տեղին զուգահեռ է, որի մասին ինքը պիտի մտածի։ Երկրորդ մասով, պարոն Մամիջանյան, Ադրբեջանի նպատակների։ Ադրբեջանի նպատակները եղել են եւ կան նույնը։ Երբ ինքը տեսնում է, որ դիմացինը պատրաստ է ծախել ամեն ինչ, այնքանավոր թղթի կտոր ստանա, որը ոչ մի արժեք չունի, ինքը սխմելու է մինչև վերջ։ Առաջանալու են նոր պահանջներ, ավելի անդրամաբանական։ Խնդրում եմ, ժողովուրդ ջան, ես հասկանում եմ, որ մեր երկրում իրադարձությունները այնքան շատ են ու այնքան վատն են բոլորը, որ մենք չենք էլ հասցնում դրանք ֆիքսենք, բայց մի հատ կհիշեք մի տարի առաջ ինչ էր ասում։ Ոչ մի դեպքում սահմանադրություն չեմ փոխելու։ Ոնց կարող է դա տեղի ունենալ Ադրբեջանի պահանջով։ Չէ, ինչ երրորդ երկրներ եւ այլն եւ այլն։ Բա ուր է։ Հերթով կտոր թուլացնելով մեր երկրի եւ մեր քաղաքացիների զգոնությունը, ինքը կատարել է բոլոր պահանջները ու կկատարի բոլոր նրանք, որոնք առաջ կքաշվեն։ Այդ ցավը կայանում է նրանում, որ կարմիր գիծ չկա։ Քանի որ ինքը իր իշխանության պահպանման համար է բանակցում, իրեն պետք է թղթի կտոր, որի բուն բովանդակությունը եւ արժեքը էական չի իր քարոզ արշավի համար։ Ինքը ամեն ինչ պատրաստ է հանձնի, ամեն ինչից պատրաստ է հրաժարվի եւ բնականաբար Ադրբեջանը դա տեսնում է նորանոր պահանջները առաջ քաշում, գիտակցելով, որ դիմացինը այլ ընտրանք չունի։ Դիմացին ասելով ես նկատում եմ Նիկոլ Փաշինյանի անձը, այլ ոչ թե Հայաստանի